Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Շիրակի մարզային վարչության աշխատակիցները, հետևողական պայքար տանելով կոռուպցիոն երևույթների դեմ, համագործակցելով ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտի աշխատակիցների հետ, բացահայտել են Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության միասնական սոցիալական ծառայության պաշտոնատար անձ և պաշտոնատար անձ չհանդիսացող հանրային ծառայողների կողմից կաշառք, ինչպես նաև ապօրինի վարձատրություն տալու և ստանալու դեպքեր։ Այսպես Գյումրի քաղաքի մնակիչ ՀՄԱՆ զբաղեցնելով Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության միասնական սոցիալական ծառայության բժշկասոցիալական փորձակնության գրասենյակի բժշկասոցիալական փորձակնության բաժնի ղեկավարի պաշտոնը՝ տեղեկանալով քաղաքացի ՍՍ-ի կողմից առանձ բժշկասոցիալական օբյեկտիվ փորձակնության եւ աճիաճ բժշկական հետազոտման անհամատեղելի առողջական խնդիրների բացակայության պայմաններում երրորդ խմբի հաշմանդամության կարգ կստանալու ցանկության մասին, որเปծ հանձնաժողովի լիազորությունների շրջանակում ակնհայտ ապօրինի գործողություններ կատարելու այն է համապատասխան հետազոտություններ կատարելուց ու օբյեկտիվ եզրակացություն տալուց զերմ պահ մնալու առանց խոչընդոտների հաշմանդամության երրորդ կարգ դրամադրելու դիմաց պահանջել եւ ստացել է գաշարկ Աշտոնատարանը Ձերկբերված պայմանավորվածության համաձայն 2021 թվականի մարտի 10-ին Շահարույին ընդարկել է կրկնակի փորձակնություն և առանց համապատասխան հաստական եւ իրավական հիմքերի նրան ճանաչել է երրորդ արկի հաշմանդամ։ Վերոգրյալից բացի ՀՄ-ն տեղեկանալով իր ցանոթի մօր ԱՎ-ի մոտ սրտի հետ կապված առողջական խնդիրների արկայության, ինչպես նաեւ ֆինանսական ծանր պայմաններում գտնվելու պատճառով վիրահատությունը պետական միջոցների հաշվին անվճար կատարելու ցանկության մասին, որเปս հանձնաժողովի ղեկավար վերջիններիս տին իր լիազորությունների շրջանակում ակնհայտ ապօրինի գործողություններ կատարելու այնը համապատասխան հետազոտություններ կատարելուց ու օբյեկտիվ եզրակացություն տալուց զերըmpահ մնալու առանց խոչընդոտների հաշմանդամության երկրորդ կարգ դրամադրելու եւ ըստ այդմ պետական միջոցների հաշվին անվճար վիրահատվելու հնարավորություն տրամադրելու դիմաց ընթունել է խոշոր չափերի կաշառք տալու վերաբերյալ առաջարկը Ձեր կերպ ներված պայմանավորվածության համաձայն 2021 թվականի մայիսի 26-ին ԱՎ-ին յենթարկել է առաջնային փորձակնությունն ու առանց համապատասխան հիվանդության ների արկայությունը հավաստող փաստաթղթերի պատճաչ հետազոտման կազմել եւ իր ճտորագրությամբ ունկնիկով հաստատել է վարչական վարույթի բովանդակությամբ կերտ զարգանացություն, որում ակնհայտ կերտ զեղեկություններ են առրել այն մասին, որ փորձակննության հետազոտման արձանագրերով անձe ճանաչվել է երկրորդ ղարքի հաշմանդամ Մեկ այլ քրեական գործի նախաքաննությամբ ձերբերված փաստական տվյալներով բարձվել է որ սոցիալական աջակցության Գյումրի 1-տարածքային բաժնի ղեկավար մասնագետ Հանդրային ծառայող ԱԱ-ն Գյումրի քաղաքում հաշվառված սոցիալական աջակցության ծրագրերի շահառուներ հանդիսացող միշարք քաղաքացիների սոցիալական աջակցության ծրագրերում ընդգրկելու, ապա հաջորդող տարվա նախсли վճառումը չդատարեցնելու համար 2011 թվականից մինչև 2021 թվականի մայիսի 25-ը ներառյալ ընկած ժամանակահատվածում բահանջել եւ անձամբ ստացել է առանձնապես Խոշոր չափերի ապօրինի վարչատրություն։ Հիշատակված դեպքերով Հայաստանի Հանրապետության Ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցվել են քրեական գործեր, որոնցով կատարված մեծածավալ քննչական ու այլ տվարական գործողությունների արդյունքում բացահայտվել են կոռուպցիոն սխեմաներում ընդգրկված, այդ թվում գաշարք տված, ստացած նրանց օժանդակած անձանց ինկրությունները, ովքեր ելման են ենթարկվել Հայաստանի Հանրապետության Ազգային անվտանգության ծառայության Շիրակի մարզային վարչություն եւ տվել ինքնախոստովանական ցուցմունքներ։ Հարուսված քրեական գործերով ձերբակալվել է 4 անձ։ Քրեական գործով Բավարար ապածույցների համաքցության պայմաններում մեղադրանքի առաջադրվել ընդհանուր թվով 16 անձի։ Ձեռնարկվում են համալիր միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները առերևույթ հանցանք կատարած անձանց ամբողջական շրջանակը բարձելու նրանց առարկներին համարժեք քրեական իրավական գնահատական տալու ուղությամբ Ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է որ հանրային կառավարման տարբեր ոլորտներում արկա կոռուպցիոն դրսևորումները բացահայտելու դրանք իսպար բացառելու գործելաուճը կրելու է շարունակական բնույթ եւ զգուշացնում որ այդ կապակցությամբ ցուցաբերելու է անհանդուրժողական մոտեցում ու հորդորում է ցուցաբերել օրինապաշտ վարքագիծ Զանուցում։ Ինտերդիալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալահարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճրով։